Երկար սպասված թխմորովածը այսօր վերջապես թխելու ենք։ Ժողովուրդ ջան, շատ սպասեցրեցի, բայց ինձ թվում է արժեր։ Դու լավ բաներին արժե սպասել։ Ինչից ենք սկսում։ Միասին սկսել ենք թխմոր պատրաստել, հուսով եմ ու վստահ եմ շատերիդ մոտ արդեն պատրաստ է։ Հիմա թխմորը պատրաստել եք, հեղինեն չկա, չկա, ինչ է կարել, դրել եք սառնարան։ Կամ շարունակել եք վրայից թափել, կերակրել, քանի որ թխմորը եթե ակտիվ է, արդեն աշխուժ է, անընդհատ աճելու մեծանալու է, ամեն կերակրելիս մեծանալու է, դրա համար եթե սենյակային ջերմաստիճանում եք պահել, ուրեմն բնական է, վրայից վերցրել եք, կերակրել եք, որ չթթվի։ Կամ դրել եք սառնարան։ Ինչ եք անելու։ Նախ սառնարանից հանում եք ձեր որքան որ մնացել է 50 գրամ, 70 գրամ, հիշում եք, ասեցի, որ քանակը կապ չունի, կարևորը, որ թխմորը պատրաստ լինի, հասուն լինի, ամուր լինի։ Դրա համար օրեր են հարկավոր, 7-ից 16, 17, նույնիսկ ամիս էլ հետևում, հիմա չգիտեմ ու մոտ քանի օր է տևել։ Ամեն դեպքում ինձ մոտ մի, ասենք 50-70 գրամ կար, դրել եմ սառնարան, նախ սառնարանից հանում ենք մեր թխմորը ու հենց այդպես սառը վիճակում լցնում ենք մի քիչ ավելի մեծ ու հարմար ամանի մեջ, ու նաեք ամբողջությամբ չեմ վերցնում թխմորը, ինչ մնաց մնաց, ոչ էլ մաքրելու մի քիչ, այս ամանը չեմ էլ լվանում, ինչպես կա, այն նաեք հենց այսպես, սա առողջ ոնց որ ֆերմենտ էիք ասում, ուռացել եմ բառը, բայց պետք չի լվանալ։ Հիմա մենք տեսնում քանի գրամ է, ասենք, ամանն էլ հանած 60, քանի գրամ է 70, ինչ եմ անելու, մեզ պետք է 200 գրամ, այս չափաբաժնի համար 2 հաց է դուրս գալու այս բաղադրատոմսից, 2 լավ մեծ հաց է դուրս գալիս, կամ 3 միջին չափի, շատ սիրուն չափի հացեր են դուրս գալիս 3 հատ, հիմա այդ բաղադրատոմսի համար մեզ պետք է 200 գրամ թթխմոր։ Ինչ ենք անում, այս մեր ունեցած 70 գրամը դարձնում ենք 270, այսինքն վրան ավելացնում ենք մոտավորապես չափով, եթե չափենք, կես բաժակ ալյուր, կես բաժակ ջուր, ու մի լավ խառնելու եմ, սա երբեք չեմ չափում, վերցնում եմ ինձ համար, ալյուրը դնում եմ, հիմա զանգվածը ցույց կտամ բաղադրությունը, ըստ դրա կողմնորոշում, եթե ձեռքի տակ թարմ ալյուր ունեք, աղացած մի փոքր թարմ ալյուր եմ դնում, սիրում եմ ինքը թարմ ալյուր, այսպես, ուրեմն խառնում եմ, ու դնում եմ վերանպակում, դնում եմ մի անուշ տեղ, կիչիկ տաքուկ, տաքուկ տեղ եմ դնում, որ գիտեք, թթխմորը տաք տեղում արագ է հասունանում, բայց եթե չեք շտապում, գիշերը սա կանեք, առավոտյան ինքն արդեն արթնացած կլինի, փրփրած կլինի, ձեր հացը առավոտյան կարող եք խմորը բռնել, սա խառնեմ, պատմեմ հեքիաթս։ Այսպես խառնեցի ու տեսակ չէ ինչ լավ էի խառնում, չէի զլանում, փակելու եմ ցելոֆանով կամ տոպրակով մի բանով, որ օդ չխաղա, տաքություն պահի, ու այսպես սիրուն դնելու եմ, ասենք այստեղ, սա առավոտյան սա կերակրել եմ, արդեն վրայից վերցրել խմոր եմ արել, ու այսպես ինքնուրույն շարունակել է բարձրանալ, փրփրել, հիմա նայեք ինչ զանգվածա դարձել, սա շնչող, արդեն պատրաստ, ինչ թեթև, ճպճպոցը լսում եք, ես ենք ուզում, հիմա վերցնելու եմ սրանից 200 գրամս, ջուր է լինելու, 750-ից 800 գրամ ջուր, ու ալյուր է պետք լինելու, ալյուրը վերցնում եմ սովորական ցորենի ալյուրը, խանութի, պարզ է ու ամենալավը, եթե որակյալ ալյուր լինի, չսպիտակեցված, unbleached անգլերենով, և օրգանիկ, եթե հնարավոր է, ու աղ է լինելու, ավելացրեմ սովորական ծովի աղ, սեղանի աղը, յոդացված աղը, ավելի թունդ համ ունի, ոչ թե համ ունի, թունդ ուժեղություն ունի, այդ աղով երբևից է հաց չեմ թխել, վարկած կա, որ թթխմորը աղից վախենում է, աղը սպանում է թթխմորին, թե պետ չկա տենց բան, միասին խառնելու ենք ու շատ լավ լինելու, ուղղակի ասում եմ, որ այդպես նկատի ունեցեք նման բաներ, նրբություններ են դրանք, ուրեմն ինչ եմ անելու, հիմա վերցնում եմ ուտ թխմորը, իմ 200 գրամ ու տակը մնալու ա մի քիչ, պատմել եմ չէ, պատրաստ թխմորը ջրի վրա լող է տալիս, այսպես ասած, դա չեմ ստուգում երբեք,
այդ թեստ են ասում, float test են ասում, եթե պատրաստ չի լինում, խորհուրդ են տալիս դեռևս չթխել, սպասել, կերակրել կամ ինչև պատրաստ լինի։ 200 գրամ սա վերցրեցի, 750 գրամ էլ ջուր եմ ավելացնում։ Սա քիչ այլի պետք է գնամ, սա գնամ աղբյուր ջուր բերեմ, խմելու ջուր սենյակային ջերմաստիճանի։ Ես էլ եղավ, իմ ուղակի ծույց տամ, թե թխմորս ինչպես է լողալու։ Եսպիսի մի բան է ստացվում, խառնում ենք, նորից բերում ենք կշարքը զրոյականին, ագար լողում ենք, ու եթե այս պահին ուզում եք որևից է համ ավելացնել, ասենք դոշաբն է շատ լավ համ տալի, սովորաբար դոշաբը համ գույնն է գեղեցկացնում, համ էլ անուշ համ է տալիս, կարող եք այս պահին դոշաբներ ավելացնել, որ հալվի լուծվի։ Հիմա ալյուրն եմ ավելացնելու, ալյուրը սովորաբար 1 կիլոգրամ ալյուրը պետք, ամեն անգամ տարբեր չափաբաժիններ եմ անում ամբողջական ալյուրի, ամբողջական ալյուրը հիմա պետք է աղամ, ու սովորական ցորենի ալյուրի, կսկսեք քիչ քանակությամբ ամբողջական ալյուրի, դա իմ ուղակի խորհուրդն է, կուզեք, ինչպես կուզեք, մերոնք սիրում են, երբ որ ցորենի ալյուրը ավելի շատ է, բայց սովորաբար կեսով կես եմ անում, 500 գրամ ցորենի ալյուր եմ ավելացնում, 500 գրամ թարմացած կամ ձեռքի տակ ունեցած ամբողջական ցորենի ալյուրը։ Հիմա այս գործիքից արագ ասեմ, այս գործիքը իմ իրալոց իմ հովանավորն է, ամերիկյան Մակմիլ Կամպնին է, բայց պատրաստվում է գործիքը Գերմանիայում, ասպես ասած հավերժություն ունեցող գործիք է, ու չի, մի ափսոսեք, եթե հնարավորություն ունեք, վերցրեք, որ հացի մի բուր մաքուր աղացած ալյուր ավելացնեք ցորենի, համը տեսնեք, չեք զղջա, որ ես տեսակ մի բան եք վերցրել, մի քանի բաներ ունի, ինչ-որ այս թվիկները ցույց են տալիս, ինչ մանրության կարող է աղալ մեքենան ալյուրը, զրոյի վրա եմ դնում, որտև զրոն հենց բարակ, մաքուր, ասում են խանութի ալյուրի պես մաներ է աղում, ամենամաները զրոն է, մյուս բաները ցորենի ալյուրը, եգիպտացորենի ալյուրն աղում, սիսերի ալյուր, մի խոսքով, դա հիմա կարևոր չի, չենք խոսում, ու եթե հղումներում կդնեմ, եթե որոշեք գնել այս գործիքը, չեքաութում կդնեք ձեր սիրելի հեղինեի անունը, ու 5% զեղչ կստանաք։ Հիմա նախ միացնում եմ, հետո եմ սա ավելացնում, մի քիչ կաղամ, 200 գրամ ավելացնեմ։ Հիմա ձեր ձայները լսեցի, հարցնում եք, հեղինե ջան, են ավելացած թթխմորը, բա ինչ եք անելու, այս ավելացած թթխմորը դնեմ եմ իր ամանի մեջ, մի րոպե ու դրեցի, հա, մի փոքր ալյուր, մի փոքր ջուր եմ ավելացնելու, եթե քիչ է մնացել քանակով, թողնել եմ մի քանի րոպե, կես ժամ նույնիսկ, կարող եք թողնել սենյակային ջերմաստիճանում, ինքը սկսի արդեն գործել, ու դնել եմ սառնարան, հիմա մի փոքր էս ալյուրից կդնեմ, մի փոքր էլ ջուր կդնեմ, այսպես էլ անում եմ սովորաբար, առանց չափերի բաղադրությանն եք նայելու, բաղադրությունն էլ տեսակ ինչ պետք է լինի, թթվասերից մի քիչ ավելի պնդոտ, ու եթե ձեր թթխմորը հանկարծ ջրիկանում է ինչ-ինչ պատճառով, գերագրելիս, դեռ նոր եք սկսում թթխմորը գերագրել, ալյուրի քանակը ավելացրեք, ուրեմն ձեր ալյուրի խոնավությունը բարձր է, չափերին այդքան մի նայեք, նայեք զանգվածին ու բաղադրությանը, պետք է ամուր բաղադրություն ունենա, շատ ջրիկ թթխմորը ավելի դժվարությամբ է աճում։ Հիմա ինչ կանեմ, կթողնեմ մինչև աղոթումը վերջացնենք, ես կողմ ենք, սա արդեն սառնարան գնալու պատրաստ կլինի։ Հիմա ալյուրներս էլ ավելացնեմ, տեսնեմ ինչքան եմ աղացել, մոտավորապես ասեցի, կեսով կեսը երեխեքը սիրում են, 500 գրամ ամբողջական ցորեն եմ դնում, 500 գրամ եգիպտաց սովորական ալյուր, որը ցայլի, ցորենի ալյուր, հա, հիմա ունեմ, մի քիչ պակաս կանեմ, ու
350, օքեյ, լավ, 400 ոնց կասեք, 400 գրամ այս ալյուրը դրեցի, բնականը 600 գրամ էլ սովորական ալյուր կդրեմ։ Մեզ պետք է 1 կիլոգրամ ալյուր, արդեն կողմ նորոշվեք, որից որքան եք դնում, բայց անպայման ամբողջական ցորենիկ ավելացնեք։ Դա համն է։ Ուի վերջը, եթե տնական հաց եք թխում թթխմորով, ուժը կորցրած ճերմակ ալյուրը ընդհանրապես ստամոքսը լցնում, կշտացնում, գերացնում, մնացածը գիտեք։ Իսկ ամբողջական հատիկի ալյուրը ի վերջո օգտակար հատկություններ ունի։ Ինչեր ասես ունի։ Նկատեցիք, ոչ շաքարավազ եմ դնում, ոչ յուղ եմ դնում, ոչ մի բան պետք չի։ Հատիկը իր մեջ բնական շաքարը ունի, յուղը ունի, դուք հանգիստ եղեք։ Ոչ մի ավելորդություն մի դրեք ձեր հացի մեջ։ Կաթիլը հիմա աղնել ավելացնեմ ու 20 գրամ աղ ենք դնելու։ Ոպե ժողովուրդ ջան, այս գործը հանգիստ է սիրում։ Հիմա ձեռքով, ուրիշ բան պետք չի, ալյուր, ջուր, թթխմոր աղ, պարզից պարզ։ Հիմա սիրում, ավեսով, խորդ կտամ առաջին անգամ, եթե թխում եք, երկրորդ անգամ, երրորդ անգամ ձեռքով շաղեք խմորը, ես հարիչով եմ անում, որովհետև շատ մեծ չափաբաժին եմ անում, թևս այդքան ուժ չունի այլևս, բայց ձեռքով հաճելի է, հետո էլ թերապիայի պես մի բան է, խմորին ուժ եք տալիս, ձեր ձեռքի համն եք տալիս, ամենքին իր ձեռքի համը ունի, չէ, ասում եմ շատ համով ձեռք ունի, ու մասին են ասում, իսկ իրա ինչ ոտ համի ձեռք ունի, արամդենք ես են ուզում աչքիս, ամանս փոքր է իրականում, որտև սրանից ավելի մեծ ապակյա աման չունեի, ապակյա չվերցնեք, ես պարզապես վերցրել էի, որ թափանցիկ լիներ, ավելի պեսանելի լիներ միջուկն ու ամեն ինչ, վերցրեք պլաստիկից աման, համխմորը հեշտ ապոքվում պլաստիկից, համել լվանալուն է հեշտ։ Այս առաջի քայլը, ժողովուրդ ջան, ձեզանից շատ բան պետք չի, սա չհունցվող խմոր է, առաջի քայլը իրար եք միացնում թթխմորը, ջուրը, աղն ու ալյուրը ու քաշվում եք մի կողմ, ստացվելու է այս տեսակ անհմայիչ, խառն ու խառը խշտիկ մի զանգված, նայեք, իրանից ոչ մի բան չներկայացնող, այսպես ասեմ, դե հացի խմոր նկատի ունեմ, երբ որ արդեն խմոր է դառնում, իրենից վեհություն է ներկայացնում, փափկություն, առածքականությունով, էլաստիկությունը նկատի ունեմ։ Հիմա, այսպես արեցի, սիրոն ձեռքս քերում եմ, ոչ մի կաթիլ թշնամուն անում եմ, խմորիս բերանը փակում եմ ու թողնելու եմ մոտավորապես 40-ից 50 րոպե, մի ժամ կարող եք թողնել, ու հիմա կպատմեմ շարունակությունը։ Ու բերան փակում եք անպայման, հիմա մեր տոպրակը, թողնում ենք մի ժամ հանգստանա ուշքը տեղըգա։ Հիմա մեր խմորը կհանգստանա, այս խմորին կանդրադառնամ երևի արդեն հաղորդման վերջում, բայց նախորդ խմորը պատրաստել եմ, երևի մոտավորապես 2 ժամ առաջ։ Ուրեմն, ինչ ենք անում, մեր պատրաստ խմորը, բայց այս խմորը ոնց ասենց պատրաստվել, եմ որ ասում շքեղություն ա ունենում, այս կողմ ենք, ում սա նկատի ունեի, ուրեմն, 1 ժամ խմորս հանգստացավ, ասենք 45 րոպեից 1 ժամ են խմորը հանգստացավ, ինչ ենք անում, վերցնում ենք մի փոքր ջուր, ձեռքը թրջում ենք ու սիրուն խմորը ձգում, այսպես պտտելով, հենց պտույտը վերջացավ, վերջացնում ենք, աշխատեք խմորը չպատրեք, քնքշորեն, նրբորեն, իրեն այսպես թե թևակի, ոնց որ լվացքը ոնց եք թափ տալիս, ճիշտ եմ ասում, չէ լվացքը ոտում, լվացքի պես չանեք, սիրուն այսպես, հիմա մի հատ էլ կանեմ, պտույտս վերջացավ, այս գործողությունը ժողովուրդ ջան, 1 ժամ հետո արեցիք, թողնում եք 30 րոպե, մի հատ էլ եք անում, 3-ից 4 անգամ, կես ժամը մեկ,
խմորը ձգում ծալում եք, ձգում ծալում եք, հունցել պետք չի, տրորել պետք չի, նրբորեն վրա եք բերում, սա խմորի ստրուկտուրա, ասեմ, ստրակչրեն ասում, ոնց որ խմորը կազմավորում է, ծավալ է տալիս, ամրացնում է, հաստատուն է դարձնում, ինքնավստահություն է տալիս խմորին, այդպես ասեմ, սա Եվի 5-րդ անգամ արեցի, 4 անգամ կանեք, բավական է, ամեն կես ժամանակ խմորը սիրուն, թափեք տալիս, ձգում եք, ծալում եք, ձգում եք, ծալում եք, չեք նստացնում խմորը, 4-րդ անգամից հետո էլ թողնում եք, 25-ից կես ժամ, այս րոպեները, որ ասում եմ, ինչի եմ ասում, կամ այսքան, կամ այսքան, կամ այսքան, կամ այսքան, որ հանկարծ բանի մեջ չլինեք, որ 25 րոպես անցավ, պետք է վազեմ խմորս ծալելու, չէ, հանգիստ եղեք, եթե ժամանակ չունեք ծալելու, 35 րոպե, 40 րոպե հետո էլ ծալեք, աշխարհը փուլ չի գա, ձեզ կապանքների, ձեզ բաների մեջ չեմ ուզում դնեք, ուզում հանգիստ վայելելով անեք ընթացքը, 4 անգամից հետո էլ կես ժամ կթողնեմ, կհանգստանա ու սեղանիս վրա, մաքուր սեղանի վրա, մաքուր խմորը պետք է որ ամանից այսպես ինքնուրույն ազատվի, ջուրը սխում շարունակենք, հիմա ինչպես որ ասեցի, այս չափաբաժնից դուրս է գալիս կամ 2 լավ տեղը տեղին հաց, կամ 3 ինչին չափի հաց, էլի շատ սիրուն, շատ լավ չափ է, հիմա 3 չափի անեմ, որ հետո ավելի երկար ցույց տամ, աչկա չափով ենք անելու, հատավորապես, մի քիչ ես կողմ, մի քիչ են կողմ, հիմա, այս խմորը կատեցիք, ոչ ալյուր եմ դրել ու ընթացքում էլ խմորը ինքը թաց խմոր է, ամենա մեծ սխալներից մեկը թթ խմորով հաց թխողների մոտ լինում է են, որ քանի որ կպչում խմորը, մտացում են, վայ, մի գուցե ալյուրը քիչ եմ արել, մի քիչ էլ ալյուր դնեմ, կպչուն է, ավելի լավ է ձերքերը թրջել, յուղել պետք չի, բայց ուզում եք յուղեք, կարիքը չկա յուղել, ավելի լավ է մի փոքր ձերքերը թրջել խմորի հետ աշխատել, քան ալյուր ավելացնել, դեռ այս պահին ալյուր պետք չի, հատ գնդերը սանը, սեղմեմ, թրջեմ ձերքս, պետք չի խմորին ծեծել, պետք չի հարվածել, գետնովը տալ, թե թևակի խպում եք, ծալում եք, վրա եք բերում, այս տեսակ բաները միգուցե առաջի 2 անգամ պատրաստելից անփորձություն ցուցաբերեք, այսինքն դժվարանա կամ ես կողմենքով, միշտ հիշեք, փորձը աշխատանքի հետ է կազմավորվում, ճիշտ ասեցի ժողովուրդ, սիրում ես, շատ հարմար գործիք է, իմ ամենալավ օգնականն է հաց թխելիս, հիմա ինչ եմ անելու, մեր խմորները թողնելու ենք 15-20 րոպե, թեթևակի հանգստանան, սեղանի վրա տարածվեն, սրան անգլերեն bench rest են ասում, կարևոր մի բան է, այդքան ձգված խմորի համար, այս հանգստությունը, ոնց որ կնոջ համար ամբողջ օրը գործից հետո մի թեթև թին կտալը, խմորի համարը սեղանի վրա պարկելն է, այնպես որ 15-20 րոպե թողնում եմ ու շարունակենք, կարող եք ծածկել, եթե շատ չոր է եղանակը կամ մեզ մոտ երբեմն այս օթորակիչը, որ միացրած է, եթե խմորները սեղանին է, կեղև է կազմում, չենք ուզում, մինչ խմորները հանգստանում են, ամանների մասին, խմորը մինչև թխելը պետք է սառնարանում հանգստանա, ֆերմենտացվի, սառը ֆերմենտացիան հացը դարձնում է ավելի դյուրամարս, դրա համար պարտադիր քայլ է, ինչ ենք անում, հատուկ ամաններ կան, հղումներում կդնեմ, եթե կուզենաք, 22 սանտիմետրանոց շարավղով, հա, տրամագծով, ինչ ենք ասում, շարավեղ, թե տրամագծ, չսկսեք, չեմ հիշում, այդ տեսակ աման եք վերցնում, կլորը կարող եք վերցնել, օվալաձևը կարող եք վերցնել, ես որպեսի շատ ծախս չանեմ, սովորական դոլարի խանութից վերցրել եմ, այս տեսակ կեքսի ամաններ, թեթև ու շատ հարմար չափ է, այլ ամանները լինեմ, որ դոլարի խանութից չեմ վերցրել, դրանք ավելի խոշոր են, լայն են, սա կոկիկ է պահում, հատկապես եթե 3 հաց եմ թխում, արդեն ձեր ընտրությունն է, կարող եք նույնի
9 ինչ են ասում, 22 սանտիմետրանոց օվալաձևը վերցնեք երկարությունը։ Հիմա ես այն նախընտրում շատ եմ թխում հաց, շատ հարմար կոկիկ չափ է տեղավորվում է սառնարանում, միանգամից 12 հաց կարող եմ այն սառնարանում տեղավորել խմոր։ Ինչ ենք անում, նախ պետք է այդ ամանները պատրաստել։ Հիմա տեսեք, ասում եք, «Վայ, Հերմի ջան, դե ի՞նչ է այդ անձեռոցիկի վիճակը, սրբիչի»։ Իրականում դոշաբով հացը հետ կա թողնում, տարեկանի ալյուրն էլ մի քիչ գույն ունի։ Ինչևիցե, ադիկա կարևոր չէ, ես ամեն անգամ սրանք չեմ լվանում, կարիք չկա։ Սրանք ոնց որ խմորի ձևն են ստանում ու չեն աղտոտվում ի վերջո։ Պարզապես խմորը հանում ենք սիրուն, հետո ամանը ծալում եմ, այսպես դնում եմ իր տեղում։ Ինչ է պետք։ Եթե այս տեսակ աման եք վերցնելու, առաջին անգամ եք օգտագործելու, անպայման նախ մի հատ թեթև կարող եք լվանալ, դնել ջեռոց, մարմանդ չորացնել, եթե նախընտրում եք։ Բայց ես չեմ լվացել իմը, ինչ թաքցնեմ մեղքս։ Ու լվանալուց հետո կամ լավ մաքրել եմ լավ ցնցող, չէ, ցողացրով, ցողացրով մի լավ թրջում ենք ամանը, որովհետև այս խմորը կպչելու հատկություն ունի ու շատ կպչուն խմոր է, հնարավոր է ամբողջ այդ ձեր աշխատանքը ջուրն ընկնի, որովհետև վերջնական խմորը կպչի մնա այս, եթե այս ձևով եք անելու, կարող եք սրբիչ փռել, սրբիչի վրա դնել, բայց եթե ուզում եք այս գծիկները սիրուն Երևան, առանց սրբիչի նախընտրելի է։ Հիմա լավ թրջում եք ու ինչ ենք ավելացնելու՝ բրնձի և սովորական ալյուրի խառնուրդ։ Բրնձի ալյուրը հիմա ասելու եք Հեղինե ջան, եթե չկա ձեռքի տակ, իմ ձեռքի տակ որ չի լինում, մեր հովանավորը սիրուն աղում եմ, մի փոքր բրնձի ալյուր կաղամ, ծայրահեղ դեպքում եգիպտացորենի ալյուր, սեմոլինա կարող եք վերցնել խոշոր մաննին, որպեսզի կպչունությունը ոնց որ կպչունության պատճառով մենք այս ամբողջ աշխատանքը չավիրենք։ Հիմա մի փոքր բրնձի ալյուր եմ ավելացնել ու խառնուրդը լինում է հավասարաչափ, ասենք կես բաժակ բրնձի ալյուր, կես բաժակ սովորական ալյուր, իրար եք խառնելու։ Հիմա մի հատ աղամ, ժողովուրդ ջան, ուրեմն քանի որ ես ալյուրասեր չեմ, նախ ընտրում եմ սա չկպչուն ալյուրը, այսինքն թույլ չի տալիս, որ խմորը սեղանին կպչի։ Այս տեսակ ալյուրը, սովորական ցորենի ալյուրը, խմորը միանգամից վերցնում է, հայ, որս է չկպչուն, այլ չներծծվող ալյուր է։ Իսկ սա խմորը միանգամից կլանում է, դրա համար պարտադիր է այս տեսակ ալյուրի առկայությունը։ Բայց եթե ձեռքի տակ չկա, չկա, սովորական ալյուրով կարող եք փորձել, էլի լինում է։ Հիմա մի փոքր ալյուր կխառնեմ, սովորաբար նախընտրում եմ առանց ցորենի ալյուրի ես ամեն ինչը անել, հիմա կպատմեմ ինչու։ Այ հիմա նոր մեզ ալյուրա պետք լինելու, բայց խմորը ձևավորելու գործում։ Հիմա այդ որ թրջել էինք, ավելացնում ենք մեր ամանին ու մի լավ էսպես տարածում ենք, որ վստահեցնում ենք ինքներս մեզ, որ ամանը այնքան լավ ենք մշակել, որ խմորը չի կպչելու ամանին։ Ես էսպես, այս ամանը պատրաստ է, բայց ելեմ ասում, եթե ուզում եք սա օգտագործել որպես սովորական թասիկ, մի հատ այս չափի թասիկ կվերցնեք, մեջը սրբիչը կփռեք ու կանեք այդ ամեն ինչը։ Իսկ եթե սրբիչով եք անելու, սովորական ձեր սրբիչը մաքուր թեթևակի ցողում եք ալյուրով, եթե ուզում եք արևածաղկի սերմեր, չիայի սերմեր, կտավատ, ինչ սերմեք պատկերացնում, դդումի սերմեր, սերմերը դնում եք, արդեն խմորը կպնում է սերմերին ու էլ այլևս կպչունության խնդիր չկա։ Մի փոքր էլ, ամեն անգամ ես սա չեմ լսում, սա անցած անգամվանից, այսօր հիմա թխում եմ գարաժում, պարտադիր չի ամեն անգամ ալրապատել, այս սրբիչներով շատ հեշտ ու հանգիստ համ ձևն է պահում, համ էլ կպչուն չի։ Ուրեմն, սրանք պատրաստ են, այդ ձևով պատրաստում եք, բարդ բան չի։ Հիմա ինչ ենք անում, ժողովուրդ ջան, ասենք անցավ 15 րոպե, չեմ էլ նայել ժամը ինչքան է անցել, բայց վստահ եմ խմորները փրվել են, նայեք, փրվել, հանգստացել, սիրուն եռյակ են կազմել։ Այ հիմա կամ եթե ալյուր չունեք, բրնձի սովորական ալյուր եք վերցնում, կամ նախընտրելի է բրնձի ալյուրախառը, սեղանի վրա եք դնում ու վերջնական շեյպինգ են ասում, շեյպինգը հայերենից կասենք,
ձևավորումը։ Մի քանի տարբերակներ կա, շատ տարբերակներ կա այս վերջնական ձևավորումը անելու համար։ Անընդհատ փոխելու եք տարբերակները, խաղ եք անելու, որը որ վերջում ձեր ձեռքին հարմարա, դրանով էլ անելու եք։ Հիմա տարբերակներից մեկը, նախ մի հատ լավ փռում ենք սեղանին այսպես, այդ սիրուն ուղանկյունի կամ քառակուսի ձև ենք տալիս, վրա ենք բերում, մյուս կողմից ենք վրա բերում, այս մյուս կողմից ենք վրա բերում, առանց սեղմելու, այս ամեն ինչը ներփորեն ենք անում։ Հիմա այսպես փաթաթում ենք, ռուլետի պես, սենց սիրուն փաթաթում ենք ու հեռացնում ենք մեր ալյուրը, որտեղ հիմա ալյուրը արդեն խանգարելու է, չենք կարողանալու խմորը ձգել։ Նախ կողքերը այսպես մատներով ամրացնում ենք ու այս գործիքով իրեն ծոցոր սեղանի վրա ամրացնում ենք, տակն ենք ձգում, այսպես ասած։ Բայց եթե չձգվի նույնիսկ, հիմա ցույց տամ ինչ եք անելու, եթե չձգվեց, չձգվեց, ասենք սիրուն, այս սիրուն հարթ մասը դեպի ներքև, այս մասը դեպի վերև, եթե չի կպել, ձգել, ձգել եք, սիրուն մատիկներով կամ մատներով ամրացնում եք, ու վերջ, փաթաթելու ենք, բարուրելու ենք ու ուղարկելու ենք սառնարան, ինչքան կարող է մնալ սառնարանում, Հեղինե ջան, դուք եք հարցնում։ Լինում է, որ 3-ից 4-որ թողնում եմ սառնարանում, հացի համը հարստանում է, ավելի մարսողականին է, շատ ավելի դյուրամարս է դառնում, բայց գոնե ամենաքիչը 6-ից 8 ժամ թողեք սառնարանում։ Հիմա սրանք անում, հիմա կլորի ձևն է ցույց տամ, հա դա մի ձև երկարուկի, տեսնում եք, այս մասը թեթևակի, որ հանգստացելա, մի փոքր չորացելա ու հեշտ է ձև տալը, իսկ տակի մասը կպչուն է լինում սովորաբար։ Նորից նույն ձևով փռում ենք սեղանին, ձգելով, հանգիստ, առանց խառնվելու, հաճույք ստանալով մեր արածից։ Մյուս տարբերակը էլ նույն ձևով կարող եք վրա բերել, այսպես բերել, այսպես բերել, սա վրա բերել, այս մյուսը վրա բերել ու ես մի հատ էլ այսպես եմ անում, տեսեք, արդեն ձեռքերով էլ կարող եք ձգել, ձգեցինք, ձգեցինք, էլ եմ ասում, տարբեր մեթոդներ կա այս ամեն ինչն անելու, վերջում գտնելու եք ձերը։ Սիրուն, կպցրեցի անկյունները, տակը տվեցի ու գլխի վրա, սիրուն, բարուրեցինք, սա արդեն ամուր կպած է, սա էլ դնեմ սառնարան, պետք է տանեմ։ Կլորն էլ անենք, թեպետ մի երկարի ձևով կարող եք կլորը անել, հետո սեղանի վրա ձգելիս կլոր տեսք տալ, ասենք, այս մի ձևն էլ ասեմ ուղակի, այսպես եկանք, այսպես եկանք, մի հատ այսպես եկանք, այսպես եկանք, սա եկանք, սա եկանք, սա եկանք, սա եկանք, պտտեցինք ու հիմա սիրուն կլորիկ ենք անում, նայք առանց խառնվելու, առանց մատները ձեր խմորի մեջ դնելու, շատ սիրուն ամրացնում ենք տակը, իհարկե այս գունդը փոքր է սամանի համար, այդ բան էլ չկա, ու այս տեսակամանի մեջ որ դնում եմ, ուրը տոպրակս, վրան տոպրակ եմ քաշում, կամ կարող եք սրբիչով ծածկել, այս վաղնուկի տոպրակները հրկություն են, դոլարի խանութում կա, 6 հատը 1 դոլար։ Հիմա սրանք տանեմ սառնարան, սառնարանին ես որ երեք գիշերը ուղարկել եմ սառնարան, նրանք բերեմ, վերջնական քայլն էլ անենք, դնենք ջեռոց, դուրս բերենք ու համտեսենք։ Ուրեմն, կարող եք վերցնել յուղաթերթիկ, կարող եք այս սիլիկոնի, ինչ են ասում, տակ դիր են ասում, սիրուն բռնեն իմ ամանի չափով կտրել եմ, որպեսի ամեն անգամ յուղաթերթիկ չօգտագործեմ, փչացնեմ, դեն նետեմ, հավերժ մի բան եմ ընտրել, ասեք ինչ խելք եմ, ուրեմն, սա
Երեք գիշեր քանիսի վերջացեցի դրեցի, չեմ էլ հիշում, շատ ուշ էր։ Հիմա Սառնանում մնացել է, Սիրուն ամրացել։ Սառնանում սովորաբար ոչ թե հասունանում է խմորը, իմ Սառնանը շատ սա ամենասառի վրա եմ դնում, 7-ի վրա։ Այստեղ 7-ով են այդ թվերը, Ցելսիուսն է, Ցելսիուսով է կարծեմ, 7 Ցելսիուս մինուս։ Բայց հիմա, եմ որ ասեմ, ալյուր չեմ սիրում, բայց հիմա ստիպված պետք է ցույց տամ։ Եմ որ Սիրուն նախշեր են անում հացի վրա, որպեսզի այդ նախշը երևա, պետք է երեսը ալրապատել։ Բայց հիմա ձեզ ասեմ, ինչ կարիք կա, եթե ձեր համար, տան համար հաց եք թխում, հացի գեղեցկությունը այդ նախշը այդքան կարևոր չէ։ Փաստորեն ես հացի սա ամենալավ մասը, խրթխրթան սիրուն մասը մենք ալրապատում ենք, ու հետո խանձած եփված ալյուր պետք է ուտենք, կամ վրայից պետք է լավ թափտանք, հետո ուտենք ալյուրը։ Հիմա ընտրությունը ձերն է, սովորաբար տան համար որ անում եմ, այլևս այս տեսակ բաների հետևից չեմ ընկնում, եթե հավես ունեմ խաղալու, անում եմ։ Ինչ էի անելու, ուրիշ, հա, այս մասերը մաքրեմ, թող ավելորդ ալյուր չգնա։ Ու ջեռոցը արդեն 1 ժամ առաջ սկսել եմ տաքացնել, 500 Ֆարենհայթը, կարծեմ 240 Սելսիուսն է, եթե չեմ սխալում, կստուգեմ հիմա, որ ընդմիջում վերցնենք, կստուգեմ։ Վերցնում եք, 1 ժամ առաջ տաքացրել եմ, ու ջեռոցում դրել եմ կավե ամանը, տարբեր տեսակի ամաններ կարող եք օգտագործել, կարող եք չուգունե աման իր կափարիչով, կարող եք ալյումինից աման, որը կարելի է դնել ջեռոց բարձր ջերմաստիճանի, ապակյա աման, եթե 500 աստիճանի Ֆարենհայթ դիմանում է, բարձր ջերմակայունություն ունեցող ցանկացած կափարիչով աման կարող եք օգտագործել։ Հիմա արդեն տաքացել եմ, գոնե 45 րոպեից 1 ժամ ուզում եք ջեռոցը եւ ամանն էլ մեջը տաքանան։ Հացը անմիջապես սառնարանից դուրս եք բերում, սառը հացը տաքացած ամանի մեջ եք դնում թխելիս։ Տարբերակ կա, որ սառը ջեռոց, սառը աման, սառը հաց դնում եք ու նոր միացնում եք, այդ դեպքում ավելի երկար է թխվում, 1 ժամ պետք է թխվի։ Ինձ համար այդ տարբերակը այդքան ինչ որ չարթարացրեց, դրա համար ընտրեցի տաք ջեռոցում սառը հաց տարբերակը։ Հիմա մի հատ թեթևակի նախշանեմ, ու նկատեցիք, որ մատս կտրել եմ, մի հատ ձեռքս լվանամ, այս վերջի րոպեին ացելին բերեցի, այստեղ դրեցի, սիրուն մեջը դրեցի, մատս էլ հետը կտրեցի, մի հատ ձեռքս լվանամ, անցնենք առաջ։ Արյան գնով հաց թխեցինք։ Ուրեմն, ացելին, սիրուն, նախ շեք ուզում անել, ինքան տարբեր բաներ կա, ընթացքում խաղալու եք, զբաղվելու եք, հիմա հաս կկանեմ, այն կլասիկը, հեշտ ու հասարակը, բայց շատ գեղեցիկը, տեսակ։ Այս արեցինք, այս ացելին, որը մատս կտրեց անպիտանը, նայմեք, տեսնեք շեղակի է, չէ դրված մի տեսակ, սա իս անկյունը պետք է, անկյունում պետք է անկյունաձև բռնած պետք է կտրենք, որպիսի հացը տեղ ունենա ճաքելու, բացվելու, դա անհրաժեշտ է։ Կարող եք չկտրել հացը, ինքնուրույն կկողմնորոշի, որ կողմից կտրվի, բայց հնարավոր է որոշի տակի մասից, որտեղից որ ճեղքը ամրացրել ենք, թույլ տեղ գտնելու, որ ճաքտա։ Ուզում եք սիրուն հավասարաչափ ճաքտա, այդ ասելով սենց մի քիչ շեղակի պահած, սիրուն առանց վախենալու կտրում ենք, ու միանգամից են կտրում, սենց-սենց բաներ չեն կանում, պետք է լավ սուր ացելի լինի։ Եթե չունեք այս ացելի հնարավորությունը, չգիտեմ ինչ կարող եք, դանակով փորձեք, բայց բարդ երևույթ չի, բայց այդ կտրելուց մի վախեցեք, լավ խորը հավեսով կտրեք, եթե հավեսով չկտրվեց, խորը չկտրվեց, մի հատ էլ այսպես թեթևակի անցեք։ Հիմա ինչ եմ անում, ամանը ստաքացած բերում եմ, հա, 20 րոպե բարձր ջերմաստիճանի տակ եմ թխելու, 20-25 րոպե, հետո կափարիչով եմ թխելու, հետո կափարիչը հանելու ենք, ամենալավ պահն է այդ կափարիչ հանելու պահը, ժողովուրդ, ու շարունակել ենք առանց կափարիչի երեսը կարմրացնել։ Սիրուն դնում ենք մեջը, կարող եք մեջը դնել, հետո կտրել կամ այդ ամենը անել։ Կափարիչ ինչի ենք դնում, որ այդ եփելիս, թխվելիս գոլորշի է առաջանում, այդ գոլորշը կաթիլները կաթում են հացի կեղևի վրա, այդ խրթխրթան կեղևը փակ կափարիչն է ապահովում։ Հետո արդեն մնացած 20 րոպեն
թխվելու է առանց գափարիչի, բայց եթե այս ամանը չունեք, այս չունեք, այն չունեք, կարող եք պիցայի, բանը գիտեք, պիցայի քարը, պիցայի քարն եք տակացնելու մոտավորապես 1 ժամ, էլի 45 րոպեից 1 ժամ, հացը վրան եք դնելու, սահեցնելու եք վրան, ու ձեզ գոլորշի է պետք լինելու, կամ մի քանի կտոր սառույց եք մեջը նետելու, կարող եք նախապես չուգունից մի աման, կամ մի հատ փոքրիկ կաթսա դնել, որ լավ տաքանա, որ հենց սառույցը նետեք, գոլորշին տա, կամ այդ տարբերակով եք անում, կամ ամենահարմարը որևիցե աման, որը ջերմակայուն է, դրա մեջ, ով 20 րոպեն դնեմ, մեր առաջին անհմայիչ խմորը հիշում եք, ամանը փոխեցի, ես մեծի մեջ դրեցի, որտեղ ընթացքում ինքը բարձրանում է։ Հիմա կարող ենք մի հատ ձգել, ուզում եմ տարբերությունը տեսնեք, ընդհանրապես եւի 30 րոպե անցավ այս ընթացքում, արդեն այդ էլաստիկությունը խմորի պետք է որ զգանք։ Հիմա կարող եք ջուր լցնել մի փոքր, արդեն զգում եք, որ ձգվում է, կտրատվում է, չէ՞ իրարից։ Քանի որ արդեն ջուր ունեմ մի քիչ, թեթև կարողանում եմ աշխատել խմորի հետ։ Տեսեք, նայք սիրոն արդեն վրա է գալիս, այդ գլուտենն իր գործն արել է, նայք ինչ լավ վրա է բերվում, ես մի քիչ թեթև եմ դնում, չեմ սեղմում, փակում եմ ու հաջորդ 30 րոպեն, անելու եմ 4 անգամ, այդ ընթացքում արդեն կարդալ է պետք խմորը, պետք է տեսնեք, որ ուռել է թեթևակի, թեթևություն կա մեջը, աճել է զանգվածով, ձմրանը մի քիչ երկար է տևում այդ պրոցեսը, ամռանը շատ արագ է հասունանում, ինչու է թթու լինում խմորի համը, այդ տաք տեղում երկար հասունացնելուց կարող է համը թթու լինի, ուզում եմ հիշեմ էլ ինչ հարցեր եք տվել, ընթացքում երևի հարցեր կլինեն, կփորձեմ պատասխանել, բայց բարդ բան չի, մի քիչ երկարատև է տևում, բայց հենց արեցի կընկնում եք հունի մեջ ու անում եք։ Ասեցի տեսականի լինի, հիմա նայեք, այս հացի վրա մի գրամ ալյուր չեմ դրել, իր ցորենի չէ, բրինձի ալյուրն է վրան, ու շատ էլ գեղեցիկ է, հիչ պարտադիր չի, շատ ալյուրապատ, ուղղակի խորշ չեմ տալիս, բայց եթե ուզում եք հաճույք ստանալ, մի քիչ բրեդ արտանեք, ինչ են ասում, հացի արվեստ, այս պղպջակները տեսնում եք, այս գեղեցկությունը, երբ որ ալյուր եք լցնում, այդ պղպջակները ծածկվում են, բայց սա ոնց որ հացի խմորի որակի գրավականն է, ինչ են ասում, հիմա պետք է սառի, սենց տակ-տակ որ կտրատենք, ասում են հացը նեղանում, թողնում, գնում է, ցանցը բերեմ, վրան դնեմ, թող սառի, ինչ է սա, ինձ 10 րոպեից կափարիչը բացում ենք, որտ ես ուզում էի հեռացնել, հետո հիշեցի ինչ չեմ ցույց տվել, ինչպես եմ սա պատրաստել, կարող եք գնել, բայց եթե կարող եք ինքնին պատրաստել, ինչու եք գնում, սովորական ես փայտիկները վերցնում եք, բեք բան ենք նկարում, առաջ արքա արքա էի գորում, հիմա բեք եմ գորում, վերցնում ենք մեր փայտիկը, վերցնում ենք աստրամագնիշի ածելին, այսպես թեթևակի ոնց որ ինչ ենք անում, ճկում ենք, խոսքեր չունեմ, ճկում ենք ու այս անցքից թեթևակի հրում ենք, ահա, գործիկը պատրաստ է, շատ մատչելի գնով կարող եք ձեզ համար այսպիսի գործիկներ պատրաստել, բայց շատ զգուշ դրեք, հիմա ես սրանից աչքս վախեցավ, նոր դանակներից էր աչքս վախեցավ, հիմա ես ածելից, ես էլ ասեցի հանգստացա, լասի սպասում ենք սրանը, միջանյոց 500 Ֆարենհայթը 260 Սելսիուսն է, 20 րոպե թխեցինք 260 Սելսիուս, հիմա բացում եմ փատկափարիչով, հիմա իջեցնելու եմ, այս ամենալավ մասն է, չէ՞ ժողովուրդ, մենք տեսնենք, բեք բան ենք անում, թխես, հեռու,
ես ենք ուզում տեսնել։ Հիմա ջերոցը կիչեցնեմ 450, այսինքն 230 ցելսիուս ու 20-25 րոպե կթխեմ կամ մինչև սիրուն ոսկեգիր։ Ինչ ես ուզում, ինչ ես ուզում։ Մամա, ասեմ չես։ Վավասեմ չես։ Ես ընթացքում մեր երեխեք նարանց պիցա կյանք չունեն, էլ թե խմորով է, թե թերակի բաղադրատոմս նուրիշ է, մի որ կպատրաստեմ, բայց նախշը սիրուն ալյուրով երևում է, բայց իլ եմ ասում, ենց սկսեցիք հաց թխել, էլ ես ձևականություն Եվոր ասեցի պետ հասարնայան դեն մի փոքր կերակրեմ, տեսեք աշխուժացել է, չեք ուզում աշխուժանը, որտև հաց չեք թխելու, դնում ենք սարնարան, սրան սարնարան ենք ուղարկում, հաց ինչով հանտեսենք, արը մերի նկարնկարինք հետո հանտեսենք, իսկ սա 20 րոպե երևի անցավ ես ընթացքում, մի հատ էլ կանցնեմ, մի հատ էլ կձգեմ խմորը, թեթևակի ջուր, լվանակ, կարող եք ձեռնոցով անել, որ անընդհատ ձեռքը չլվանակ, սովորեք, չես ձայներին, սովորենք, սովորենք, հեղնի ճանքանի տարիա, ես ձայների տակ ենք կեզ նայում, կյատել եմ սիրում, բտտում ես երկրորդն է, չէ ծալում, հա, խմորում նայելով հասկանալու եք, պատրաստա թե պատրաստ չի, պտույտը պրծավ, տեսեք արդեն ավելի էր էլաստիկությունը, ոնց որ ընդգծվել, մի հատ էլ պտտեմ, երբ անգան էլ վրակը բերեմ, կծալեմ ու արդեն սեղանին կդնեմ, կհանգստանը, ձևերի կբաժանեմ, մասերի կբաժանեմ, հիտոր վերջնական շեյպը կանեմ, կդինեմ սարնարան, ինձ թվում է պարզ եմ բացատրել, բայց որ հարցեր լինեն, կփորձեմ պատասխանել, հիմա, այս մեկը տաք է, ինի մինի մանի մոր եխեքնը, տենց որոշում որ հացը կտրենք, թե լասա կտրենք, ծա իմ լանուշ չիայի սերմերով եմ արել, շատ համեղ աստացվում, մեջնել եմ երբ եմ ընդնում, ուզում եմ գիտեք ինչը ծույց տար, որ կեղևը երբ եմ են ասնեն շատ հաստա եղել կեղևը, մտացում եմ կեղևը բերանը բաց թխելիս է լինում, ասենք առանց կապարիչի, նայք ինչ բարակ, համ խշխշան է, համ է բարակ ու նուրկ կեղև ունի, նայք համ խշխշում է, համ էլ այդ ամրությունը չունի անիմաստ խանգարող, կարծում եմ ամանիցը, սանք չուգունի ամանով եմ թխել, ինչ հարց եմ մեկ-մեկ ստանում, ասում են խմորի պխպջակները, ինչ ես անում, ոնց ես անում, ինչի ցակախված, անում են ծանր է լինում, ալյուրի որակը նշանակություն ունի, ամբողջական ցորենի ալյուրով դժվար է մեծ ծակոտ կելներով հաց ստանալ, սա ինչքան եմ արել, ժողովուրդ ոչ մի անգամ չեմ հաշվում, ասենք ինչքան աղացի ալյուրը ամբողջականի, հիմնականում կեսով կես եմ անում, բայց սա երևի ավելի շատ եմ արել սովորական ալյուրը, են միս հացը սուր են, մյուսնել ամբողջականը շատ է արել, անցքերը մեծ են, բայց ասեցի նայեմ ինչից կլինի, Google-ին հարցրեցի ինչից կլինի, ու լրիվ սխալ բան էր, ասում էր, որ pre-shape-ը պետք չի անել, նախնական shape տալը, ինչից կարող են մեծ-մեծ ծակոտ կեններու, այդ քան էլ տենց, ճիշտ է հաջողության նշան է, բայց անհարմար է, ասենք մեղր ես դնում, ինչ-որ բան ես դնում, անցքերից կատկթալով թափվում է, չեմ կարող ասել, դեռ հարցեր եմ շատտանի, ոնց է լինում, թե խմորի որակից, պատրաստ լինելուց, այնքան բաներից կարող է լինել, խմորի ձևը տալուց, վերջնական շեյպինգից, չգիտեմ, եթե ինչ-որ մեկը գիտի ինչու են ամեն անգամ տարբեր ծակոտ կեններով հացերը լինում, ինձ մոտ էսպես է լինում, արևիկը շատ աշխուշ
Քդ խմոր է։ Միշտ, միշտ արթուն է։ Ուրեմն, այս հացը առանց որևիցե պանրի նույնիսկ առաջի մի քանի կտորը, որ կտրում ես, հենց այդպես ես համտեսում։ Ու համից չես կշտանում։ Ուրեմն, հիշել ինչն եմ ուրիշ բաց թողել, բայց այնքան, ոնց են ասում, անգլերեն ասում են complex, բազմաճյուղ է թթ խմորով հացի թեման, անընդհատ սովորում ես, միշտ նայեք, շարունակեք նայել, YouTube-ում վստահ եմ, բազմաթիվ, ես ինքս 7 տարի առաջ եմ սկսել հաց թխել, թթ խմորովի մասին է հատկապես խոսքս, թողել եմ, որտեղ երեխաները դուրը չի եկել, թթու էր հացս լինում, ես էլ որ փորձս քիչ էր, ոչ էլ շարունակեցի, բայց փորձի հետ որակը լավանում է, բայց ինչ էի ուզում ասել, այնքան տեսանյութ եմ դիտել թթ խմորով հացի վերաբերյալ, ամեն անգամ մի նոր բան եմ սովորել, եթե հիմա էլ սկսեմ ժամանակ ունենամ, նորից սկսեմ դիտել, էլի սովորելիք ունեմ, ասացիս, որ մենակ իմ տեսանյութով մի բավարարվեք, շարունակեք պրպտել, շարունակեք ու հանկարծ չհուսահատվեք, հնարավոր է առաջին անգամ ինչ-ինչ պատճառներով թթ խմորի միգուցե երիտասարդ լինելու պատճառով կամ ձեր շտապելու, ձեր հուզվելու պատճառով հացը այն չստացվի, եթե չհուսահատվեք, շարունակեք, ձեզ պես լավ հաց թող չի լինելու ձեր տանը համենայնևս։ Իսկ անգամ ժողովուրդ ջան, բաղադրատոմսը ներքև հողում կդնեմ, բայց ընթացքում ամենում ճասեցի այլուրաղացնել, եթե որոշեք գնել, ժողովուրդ եմ տալիս, իմը որն էր մատնել լինը 200-ն է, շատ լավ մոդել է, բայց տարբեր ավելի մատչելի էր ունեն ու նորից որակը լավն է, ձայնն է բարձր, կարող եք դնել, ասենք, խորտկարանում, ինչ արում, խորտիկում, դե բար ունեինք է, խորդանոցում, չգիտեմ որտեղ, հեր ուտեղ դնեք, թող ինքը իր աղալը աղա, հա տղես, խոսքով, այսօր վերջացնում եմ, լավ եղեք, առողջ եղեք, ձեզ լավ նայեք, ամեն ինչ լավ է լինելու, կհանդիպենք, ես էի ասելու, այսօր մի քիչ բանից ընկած եմ, հունից, հա տղես, արի, արկա, դե կտատին ես նկարում, չի գայս, հում սպես պոտին անկարում, լեղաճակ եղա, Հան տղս։ Ապսել երձը։ Դե, կզել բեկին ես։ Երկտը։ Սկան, պիտսը վերին։ Հիցան չլ է մենալ կսողաց էլ մնալով։ Thank you.